Տերաջան, դուք ասացիք, որ 21-րդ համարից կարդացիք Եփեսացիների 5-րդ գլուխը։ Այո։ Թե հնարավոր է բացեք, այնտեղ ասում է, որ իրար հնազանդ եղեք Աստծու երկյուղով։ Հա, ճիշտ նույն միտքն է։ Հա, բայց հետո տեսնում ենք, որ միայն կանանց մասին ասում, որ պետք է հնազանդ լինեն։ Կարծես թե տղամարդիկ էլ պետք է հնազանդ լինեն, հա, իրենց կանանց, թե դա ոնց որ Այո։ սխալ եմ Այո։ հասկացել։ Ճիշտ եմ Չէ, հասկացել։ շատ ճիշտ ես հասկացել։ Եթե ասում եմ Բայց իմյանս դա հնազանդ ոնց։ եղեք Աստծո երկյուղով։ Չէ, Յուզի Պողոս Առաքյալի խոսքերը անձնական մեկնաբանության ենթարկել, բայց դերևս Աստծո Աստծո առջև երկուսը դեռ պետք է հնազանդ լինեք միմյանց հանդեպ։ Բայց մեկը մյուսի հանդեպ պետք է լավ իմանաք ձեր պարտականությունները, մեկի պարտականությունը Տեր եւ Պաշտպան լինելն է, մյուսի պարտականությունը հնազանդ եւ հավատարիմ լինելն է։ Եվ սա մեկը մյուսին չի թերագնահատում, մեկի գործը մյուսից։ Երբեմն ֆեմինիստական ինչ որ գաղափարների տակ կան մարդիկ, ովքեր որ ասում են, որ այ տեսեք, կնոջը ասում է հնազանդ, տղամարդուն ասում է Տեր։ Իրականության մեջ ինչ որ բանի Տեր լինելը ավելի դժվար եւ ավելի պարտավոր է, քան ինչ որ մի բանը հնազանդ լինելը։ Հնազանդ լինելը խորքի մեջ չի ներառում պատասխանատվություն կրել։ Տեր լինելը անպայման մեծ պատասխանատվություն է։ Հնազանդ լինելը խոնարհություն է, իսկ տեր լինելը պատասխանատվություն է։ Ես կուզեի այս մասին մի փոքրիկ դուք են կներես նյութից շեղում ենք, բայց նորից ամուսնացի տեքստի ենթատեքստի մեջ Պողոս Առաքյալի այս խոսքերի մասին ես կուզեի մի քիչ ընդլայնված պատմաբանական կամ պատմաստվածաբանական մեկնաբանություն տալ։ Պողոս Առաքյալի այս խոսքերը, որոնք մտել են Ներսեսի մեջ Տեր եւ հնազանդ լինելու, շատ հաճախ մարդիկ քննադատության քննարկմանը ենթարկում 21-րդ դարի համարտ եւ կնոջ իրավունքների հավասարության, չգիտեմ, ես վերջերս է գենդեր, մենդեր, չգիտեմ, նման բաներ են մեջտեղ վերում եւ այլն, փորձելով ավելի տոլերանտ լինել, ավելի մարդաբանության մեջ կամ սոցիալական մարդաբանության մեջ ավելի առաջավոր իրենց ցույցտալ, քան Աստվածը, բայց այս խոսքերը Աստվածադիր խոսքեր են։ Եվ Պողոս Առաքյալի ասած այստեղ առաջին դարում հեղափոխական միտքեր։ Հեղափոխական, ինչու՞։ Անշուշտ գիտեք, Պողոսը համարվում է ուրեմն հեթանոսների առաքյալը, բայց ինքը հրեական միջավայրից դուրս եկած մարդ է։ Եվ ինչպես հատկապես հրեական միջավայրում, բայց կարծում եմ հեթանոսականն է բացառություն չէ, առաջին դարում կինը առարկային համահավասար մի բան էր համարվում։ Կամ քո նստած աթոռը, կամ քո կինը նույն բանն էր, այսինքն ընտանիքը, եթե քեզ պետք է կուզես ջարդի, կուզես փողոցնետի, ոչ մի արժեք չունի, դու կարող ես կնոջը առնել, կարող ես կնոջը վաճառել, սա տարբեր կրոնների, տարբեր մշակների մեջ, բայց ամեն դեպքում այդպես է։ Համեմատության համար ասեմ, հրեական ավանդական աղոթքը կա, որ հրեան աղոթքի էր կանգնում, ասում էր Տեր Աստված, փառք եմ տալիս քեզ, որ ես ուրեմն հեթանոս չեմ, անաստված չեմ եւ ման չեմ, կին չեմ։ Այսինքն կին լինելը կնոջ արժեքը հողին հավասարեցված մի բան է առաջին դարում։ Եվ այդ առաջին դարում, երբ որ ամենուր կինը ուղղակի ասում եմ առարկայի արժեք ուներ, անգամ երբեմն ավելի քիչ, քան զին կամ կենցաղային որևիցե մի իր կամ առարկա, Պողոս Առաքյալը նույն դարում ասում է կանգ առեք, կինը եւ տղամարդը հավասար են իրար։ Գաղատացիների նամակում ասում է Աստծո առջև չկա արու եւ եկի զանազանություն, բոլորը մեկ են իտեր, հավասար են։ Իսկ այստեղ կնոջը ընկած ցեխոտ հավասարակական վիճակից, դիրքից, Պողոսը բարձրացնում է չէ՞ տղամարդուն համահավասար վիճակի, ասելով, որ տղամարդը եւ կինը ընտանիքի մեջ ունեն իրենց իրավունքները։ Այո, տղամարդը կարող է ունենալ իրավունքը տեր լինելու, բայց կինը իրավունք ունենա ընտանիքում, սա առաջի դարում, առաջի անգամ մենք Պողոսի մոտ ենք հանդիպում։ Ուրեմն Պողոսը կնոջը ինչքան բարձրացրեց վերև Աստծո անշուշտ, որտեղ հասկացավ, որ հրեական այդ պատկերացումը անհեթեթություն է Աստծո վիսի տակ, Աստծո արարածները բոլորն են հավասար են, որ Պողոսը կնոջը ընտանիքի ներսում հասարակության մեջ տվեց դերակատարություն, տվեց
անելիք տվեց պայման, պաշտոն, ինչ պետք է լինի քինը։ Ուրեմն այդ հնազանդ լինելը կնոջ պատվի բարձրացումներ, առհասարակ քրիստոնեական մտայնության, քրիստոնեական արժե համակարգի մեջ։ Եվ դրա համար է, որ եկեղեցին սաբերից ուստեց եկեղեցներում կարդալ, որ ձեր կանայք տղամարդիկ ձեր համար առարկաներ չեն, այլ ընտանիքի մի կարևոր մասն են, որոնց վիճակված է այդ ընտանիքում ունենալ հատուկ պաշտոն, հատուկ դերակատարություն, հատուկ պարտականություն, որը սահմանվում է հնազանդ լինելու, այդ հնազանդ լինելու անշուշտ փակագծերը բացել պետք է, թե ինչ է նշանակում։ Բայց երբեք ու երբեք հնազանդ լինելը եկեղեցական կոնտեքստում եւ Պողոս Առաքյալի շուրթերից չի նշանակում, որ աղջի սուս ես եմ խոսում, ես Տերն եմ կամ դագանակը ձեռն, ինչպես որ ասեցի, ինչ որ ուզում եմ էդ անունը, դու պիտի հնազանդ լինես։ Հնազանդությունը չի ներառում ինչ բառ օգտագործեմ, որ ոչ տղամարդիկ նեղանան, ոչ կանայք նեղանան, չի ներառում իր մեջ հոգևոր դիկտատուրա, բարոյական կուրություն կամ համրություն, այդպես ասեմ։ Հնազանդությունը շատ հստակ տալիս է Պողոս Առաքյալը ինչը։ Սա էլ ասում եմ եւ ավարտում ես այս բաժինը։ Ինչպես ասում է, եկեղեցին հնազանդվում է Քրիստոսի։ Ոչ թե ինչպես Տերը ինչպես ծառան տիրոջն է հնազանդվում, ոչ թե ինչպես հրեա կինը հրեա ամուսնուն է հնազանդվում, ոչ թե ասում է, որ ինչպես, չգիտեմ, տեսել եք ձեր ընտանիքում ձեր պապային հանդեպ մաման ոնց եղել, այլ ոչ, ձեր մոդելը սիրելի կանայք պիտի լինի Հիսուսի եւ հավատացյալների հարաբերությունը։ Իսկ դա ինչ հարաբերություն է, երբ որ ես եւ դու եւ մյուս մեր ընկերներ, ովքեր որ հավատարմորեն փորձում են Աստծո պատվիրաններով հնազանդվում ենք այդ պատվիրաններին, Աստծո խոսքին, երկյուղը ունենք մեր մեջ, փորձում ենք քրիստոնեական արժե համակարգով ապրել, մենք դառնում ենք Աստծո ստրուկը։ Երբեք Տեր լինելու պարագային, ասում եմ, տղամարդիկը թող Տեր լինեն իրենց կանանց, Տեր եւ Պաշտպան ապավեն, ինչպես Հիսուս այդ նույն եկեղեցու իր մարմնի համար եղավ եւ մինչեւ իսկ իր կյանքը տվեց անուն այդ մարմնի փրկության։ Երբ որ ասում ենք տղամարդը Տեր պիտի լինի, չի նշանակում բռնակալ, տիրան, այլ նշանակում է Հիսուսի պես մեկը պիտի լինես քո կնոջ համար։ Իսկ հիմա վերջին հարցը. ինչու, երբ որ մենք հնազանդվում ենք Հիսուսի խոսքին որպես եկեղեցի, մենք չենք դառնում ստրուկներ, եւ ինչու, երբ որ Քրիստոսին Տեր ենք կանչում, ինքը չի դառնում մեր վրա բռնակալ, որտեղ է այս հարցի պատասխանը? Որովհետեւ մեր հարաբերությունների մեջ սեր կա, այնտեղ որտեղ սեր կա, Տեր լինելը չի կարող դառնալ բռնակալություն, իսկ հնազանդ լինելը չի կարող լինել ստրկություն։ Այնտեղ առողջ աստվածադիր քրիստոնեական հարաբերություններ են զարգանում, որտեղ տղամարդը ճանաչում է ընտանեկան իր դիրքը, իսկ կինը իր դիրքը, միշտ աչքի առաջ ունենալով այս մոդելը, որ ես պիտի հնազանդությունս ունենամ ինչպես հավատացյալ մեկը Քրիստոսի, եւ ես տղամարդը պիտի Տեր եւ Պաշտպան լինելու գործառույթս կիրառեմ այնպես, ինչպես Հիսուս եկեղեցու իր հավատացյալների հանդեպ արեց։ Ուրեմն Պողոս Առաքյալի այս խոսքը ոչ թե կանանց ստորացնել, այլ ընդհակառակը կանանց բարձրացնելու եւ տղամարդու այն ժամանակվա իրավունքներին հասցնելու և միասին համակայլ առաջանելու լայն հնարավորություն է, որ մինչև այսօր կարոզում է եկեղեցին։ Այսօրվա կեղծ ու փուշ գաղափարների արտահայտողները մոռանում են երիտե, որ աշխարհում առաջի պետությունը, որոնք առաջի քրիստոնյա պետությունը նաև, որ սոցիալական հարթակում, մակարդակում կանանց տվել է հավասար իրավունքներ պետական, ինչպես տղամարդկանց, եղել է հենց Հայաստանը։ Առաջին պետությունը, որտեղ կանեկ իրավունք են ունեցել ընտրություն կատարելու, եղել է Հայաստանի Հանրապետությունը։ Դպրոցները, որտեղ բացվել են եւ կանայք ունեցել են ուրեմն կրթության հնարավորություն, եղել են նաեւ նորից հայկական դպրոցները։ Այն ժամանակ, երբ որ լուսավորյալ Եվրոպան դեռ կանանց հանդեպ հալածանքներ եւ ռասիստական մոտեցումներ էր ցուցաբերում։